մեր Տերը Ավետարանում ինչ ասում. մի երդվեք։ Այսօր ամեն մարդ բերանը բացում է, երդում է տալիս, երդում։ Բայց Ավետարանում Տերն ասում է՝ մի երդվեք, ոչ երկնքով, ոչ երկրով, Աստծո երկինքը գահն է, աթոռն է Աստծո, ոչ էլ ձեր անունով, ոչ էլ ձեր որևէ մազ դուք սպիտակ սև չեք կարող։ Ձեր այոն լինի այո, ոչը ոչ, դրանից ավելին չարից է։ Գիտես ով է երդվում, ով իր որոշման կամ իր խոսքին կասկածում է եւ մտածում է, որ դիմացինն է կասկածում։ Հա՞։ Չէ։ Եթե դու ճշմարտախոս ես, երդման կարիք չկա։ Եվ եթե դու ճշմարտախոս ես, դիմացինն էլ քեզ ճշմարտախոս է ճանաչում, եւ երդման կարիք չկա, արդեն վստահ է, որ քո այոն այո է, ոչը ոչ։ Դրանից ավելին չարից է։ Չարը մտնում է քո մեջ, եւ դու վստահ չես քո ասելիքի մեջ եւ շատ ես ստել։ Ասում եմ, ստախոս մարդու տունը կրակ ընկավ, ոչ մեկ չհավատաց։ Այնքան ես սուտ խոսել, որ քո երդումն էլ քեզ չի օգնում արդեն։ Այոն այո, ոչը ոչ։ Եվ քո Տեր Աստծո անունը զուր տեղը չտաս։